Բարի երեկո, հարգարժան հեռուստատի տողներ, Փագագիցն է եթերում։ Ինչպես գիտեք, մարտի 27-ը մեր տոնացույցում առանձնացված է որպես թատրոնի միջազգային օր։ Ես եղս ինձ պարտավորված կացի անդրադառնալ այսօրվան, ուստի բնական էր, որ Փագագծում այսօր պիտի Փագագծեր բացվեին հենց թատրոնի շուրջ։ Զրուցելու համար ես այսօր տաղավար եմ հրավիրել, ներկայացնեմ իմ հյուրերին Լևոն Մութաֆյան, Հայաստանի Հանրապետության մշակույթի վաստակավոր գործիչ, թատերագետ, դրամատիկական թատրոնի քրական մասի վարիչ, նրա կողքին Ռաֆայել Ղազարյան, դերասան, Գրիգորյան, ներողություն, դերասան, ռեժիսոր։ Ինձանից ցախ մենք ընկերության տնորեն Մկրտիչ Անտոնյան եւ Սիրանուշ Խուկայսյան, Հայաստանի Հանրապետության մշակույթի վաստակավոր գործիչ, ռեժիսոր, դերասանուհի։ Շնորհակալություն հարգարժան հյուրեր, որ հարգեցիք մեր հրավերը եւ այս պահին այստեղ եք։ Հեռուստատի տողներին հիշեցնեմ, որ մեր հաղորդումը հեռարձակվում է ուղիղ եթերով, եւ դուք իմ հյուրերին ձեր հարցերը կարող եք ուղղել 3-17-54, 2-17-54 եւ 3-14-39 հեռախոսահամարներով։ Եվ այսպես, թույլ տվեք նախ, թեկուզ մեկ օր ուշացումով շնորհավորել ձեզ բոլորիդ ձեր մասնագիտական տոնի կապակցությամբ։ Եվ այսպես ընդունված չէ տոների տարեդարձների ժամանակ խոսել հիմնախնդիրներից, թերություններից, բաց թողումներից, բայց կարծում եմ, դեմ չեք լինի, եթե առիթը օգտագործեք եւ խոսենք նաեւ այն ամենի մասին, ինչ այսօր պակասում եմ ես։ Ինչ կարծիքի եք։ Ընդունում ենք մարտա հրավերը։ Ընդունում ենք։ Մարտա հրավեր չէ, պարզապես մտահոգությունները քիսենք մեր այս ոլորտի շուրջ։ Այո, օրինակ հենց երեք ինձ բավականին այսպես մտահոգություն պատճառեց այն հանգամանքը, որ արտավաստ մրցանակապաշխության այս ժամանակ Գյումրու թատրոնից կամ Շիրակցի, այսպես ասենք, որևէ դերասան կամ ռեժիսոր ընդգրկված չէր։ Ինչով սա բացատրել, տարբերակված մոտեցում, թե պարզապես դերևս չենք ասել այն մակարդակի, որ կարող ենք նման մրցանակապաշխություններում որոշակի անուն ու գնահատական վաստակել։ Ես որոշակի պարզաբանումներ տամ, նախիբրև Հայաստանի Թատերական Գործիչներ Միության վարչության քարտուղարով համակարգում է այդ աշխատանքները, եւ իբրև արտավաստ մրցանակաբաշխության հանձնախմբի անդամ։ Գյումրու Վարդան Աճեմյանի անվան թատրոնը մասնակցել է մրցանակաբաշխությանը։ Մասնակցել է 4 անվանակարգերում։ Տարվա լավագույն ներկայացում անվանակարգում ներկայացված է եղել Կարենե Խոդիկյանը, ինչպես կինը փախավտենից, պիեսի բեմադրությունը, ամբողջական բեմադրությունը։ Տարվա լավագույն ռեժիսուրը անվանակարգում նույն ներկայացման բեմադրիչ Նիկոլայ Ծատուրյանը, տարվա լավագույն կին դերակատար անվանակարգում Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստու Անահիտ Քոչարյանը արփենի դերակատարման համար, ինչպես կինը փախավտենից, եւ արտիստ մրցանակի դափնեկիր երիտասարդ դերասանուհի Անահիտ Մութաֆյանը երկրորդ պլանի դերակատարման համար նույն ներկայացումից։ Ասեմ, որ հանձնախումբը աշխատել է միանգամայն օբյեկտիվ սկզբունքորեն, չեն եղել որևէ նիստեր, գումարումներ հանձնաժողովի 7 անդամների, իսկ հանձնաժողովի կազմում ընդգրկված էին իսկապես անվանի մարդիկ՝ մանասիրական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Լիլիթ Արզումանյան, պրոֆեսոր Էմանուել Մանուկյան, արվեստի վաստակավոր գործիչ Մարգարիտա Յախնտովա, արվեստագիտության թեկնածու պրոֆեսոր Նարինե Սարգսյան, թատերագետներ Նվարդ Ասատերյան, Զարա Արզումանյան եւ ձեր խոնարհ ծառան։ Մենք չենք խորհրդակցել իրար հետ։ Պարզապես ստացվեց այսպես, որ անվանակարգում, ի դեպ ասեմ, յուրաքանչյուր անվանակարգում կային 10-ից 12 թեկնածուներ։ Իսկապես մրցակցությունը թեժ էր։ Եվ հարկավոր էր, որպեսզի հավաքվեր 5 եւ ոչ պակաս ձայն։ Բնականաբար ստացան նրանք իսկապես արժանի մարդիկ, չի եղել դեպք, որ ասենք ստացել է մրցանակ մի մարդ, որը չպետք է ստանար։ Իսկապես օբյեկտիվ մրցանակաբաշխություն էր, բայց արդեն սա առաջակայել է։ Առաջին անգամ է, որ Գյումրու թատրոնը արտավաստ մրցանակաբաշխությանը մասնակցում է 4 անվանակարգում։ Ի տարբերություն, ասենք, մայրաքաղաքից դուրս գտնվող մյուս թատրոնների, եթե Վանաձորի թատրոնը մասնակցում էր 1 անվանակարգում,
եւ դարձյալ մրցանակը շնորհվեց Արտաշատի թատրոնը հրաժարվեց մասնակցելու Զգավառի թատրոնը Գորիսի թատրոնը Կապանի թատրոնը հրաժարվեցին Ստեփանակերտի հայկական պետական թատրոնը հրաժարվեց Թբիլիսի հայկական պետական թատրոնը չմասնակցեց նաեւ ասեմ որ մայրաքաղաքային ոչ բոլոր թատրոններն էին շատ ակտիվ մասնակցում մրցանակաբաշխությանը Գյումրու թատրոնը իսկապես մասնակցեց ըստ արժանվույն Եվ ասեմ որ այստեղ օլիմպիական սկզբունքն է կարևոր։ Կարևորը մասնակցությունն է, գնահատությունն է։ Չէ, մի բան էլ Լևոն ջան, հիմա մասնակցությունը մասնակցություն։ Կամ ստանալը չստանալը, ինչ որ մեր թատերական Գյումրու թատերական աշխարհում կամ մտնորդում ինչ որ բան փոխում է, դա է կարևոր։ Հարցը դա է, օրինակ սկզբունքորեն ես կարծում եմ, որ պետք է խրախուսել։ Նման բաները պետք է խրախուսել, չգիտեմ այդ պրոֆեսորներ ասացիր, չէ՞, այդ պրոֆեսորները, որոնց ես երևի ինտերյուն ունեմ, որ ես չգիտեմ իրենց։ Ինչքան շատ պրոֆեսորներ կան մեր պրոֆեսիայում։ Ի դեպ ասեմ մի բան, որ մենք անտեղյակությամբ տպավորություն ստեղծենք, շատ են ստացել մեր վերջին տարիներին, ի դեպ ասեմ, անկախ այն բանից, որ ի տարբերություն ասենք Վանաձոր քաղաքի եւ Լոռու մարզի, որ մարզային իշխանությունները, քաղաքային իշխանությունները իրենք են շահագրգիր եւ յուրաքանչյուր մրցանակ ստացողի հրավիրում են, շնորհավորում են, վերջին տարում քանի հոգի ստացել ենք պատվավոր կոչումներ, ոչ մարզպետը բարեհաճեց շնորհավորել մեզ, ի վերջո մարզն ենք ներկայացնում, մարզի պատիվն է, ոչ քաղաքապետը, բան չեն, գործարար չենք, հարկատու չենք, եթե լինեինք, մարզպետը երևի կշտապեր զանգահարել շնորհավորել, ի դեպ մի բան ասեմ։ Պարոն Մուտաֆյան, գուցե ձեզ չեն շնորհավորել, բայց մյուսներին շնորհավորել են։ Հա, մեկին շնորհավորել են, մեկին շնորհավորել են, ի պաշտոն է։ Ի դեպ սիրելի նայրա, ասեմ որ Գյումրու թատրոնը վերջին 2 տարվա ընթացքում Հանրապետական նշանակության մի շարք փառատոներից բերել է մրցանակներ։ Իսկապես բերել է։ Մետաքսիա Սիմոնյանի անվան արտիստ մրցանակաբաշխությանը մեր թատրոնի 2 երիտասարդ դերասանուհի Հասմիկ Սուվարյան եւ Անահիտ Մուտաֆյան ստացան արտիստ մրցանակ։ Հանրապետական երիտասարդական փառատոնին մեր թատրոնից 2 դերասան Բաբկեն Չոբանյան, Անահիտ Մուտաֆյան ստացան մրցանակ։ Ուրեմն Բաբկեն Ներսյանի ծննդյան 90-ամյակի արտիստ մրցանակաբաշխությանը, Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Խաչիկ Բադալյանը, երիտասարդ դերասան Տիգրան Գափոյանը եւ ձեր խոնարհ ծառան ստացան արտիստ մրցանակներ։ Էնպես որ չկա այդ տարբերակումը մայրաքաղաքի եւ Գյումրու միջեւ։ Ուրիշ խնդիր, այ այդ ես ներողություն եմ խնդրում իմ ընկերներից, որ նախաձեռնությունն իմ ձեռքը վերցրեց։ Գուցե ասելիքը շատ է։ Պատվավոր կոչումների հարցում է մեր մտահոգությունը հիմնականում։ Ես շատ եմ սիրում Վանաձոր քաղաքը, նրա հետ կապված եմ հոգևոր կապերով, բայց այսօր Վանաձոր քաղաքում ապրում է 4 ժողովրդական արտիստ, թատերական արվեստի բնորան Գյումրիում ոչ մի ժողովրդական արտիստ չկա։ Ով է սրա համար մեղավոր։ Ով է սրա համար մեղավոր։ Հայաստանում մենք ունենք արժանի տեխնացուներ եւ ներկայացված են եւ շատ զարմանալի է, որ չկարողացան հաշվի նստել թատրոնի։ Տիկին Ղուկասյան, միայն թատրոնի հետ չպետք է հաշվի նստել։ Խնդիրը հետեւյալն է, այսօր սահմանված է պետական պարգևներ կոչումներ շնորհելու կարգ, դուք լավ գիտեք, որ բացի այն, որ ներկայացնում է թատրոնը, պետք է մարզպետարանի շահագրգիռ վերաբերմունքը լինի։ Հիմա պաշտոնապես մարզպետարանն է զբաղվելու այդ հարցերով արդեն մի քանի տարի։ Ուրեմն մենք շատ լավ դուրս ենք։ Մեր մարզպետարանը, մեր թատրոնի եւ քաղաքի առասարակ հոգեվոր մշակութային դաշտի բախտը չի բերել վերջին մի քանի տարիներին, որովհետեւ մեր մարզպետները, վերջին 2 մարզպետները ոչ արվեստ են հասկանում, ոչ արվեստի մարդ են ճանաչում, ոչ արվեստի օջախ են մտնում, ոչ էլ նրանց հետարկում է արվեստագետը։ Կուշտ ու գող մարդիկ, սա ասեմ ու վերջացնեմ, կուշտ ու գող մարդիկ, որոնք կառուցում են ապարանքներ քաղաքում, վարսավիրանոցներ, շքեղ խանութներ, նրանք հազար ներողություն կոպիտ արտահայտությանս թքած ունեն թատրոնի եւ արվեստագետի վրա։ Մինչդեռ մյուս մարզերում կա շահագրգիռ վերաբերմունք։ Երևանի քաղաքապետ Երվան Զախարյանը, քանիցս ես հանրապետական եթերով քննադատել եմ նրան, այն բանի համար, որ խիստ շահագրգիռ է իր քաղաքի արվեստագետների համար։ Մեր մարզպետարանը չի մտահոգվում այդ խնդիրներով։ Ո՞վ պիտի անի։ Նա հիմա մի ռոպե, Լևոն ջան, նախ մենք լավ առիթով ենք հանդիպել բոլորս, վերջապես այսպես չի լինում, չէ՞ միշտ։ Նախ շնորհավորենք մեր բոլոր գոհեկաներին։ Ամենակարևորը այդտեղից պիտի սկսենք։ Հա, այդտեղից սկսենք։ Շնորհավորենք մեր բոլոր եւ վաստակավոր եւ ժողովրդական որ ստացան վերջերս եւ ովքեր որ այսօր առաջին կարգերում են, թե կուզենք էլ ենք առաջի կարգերում, բայց հարցը դրանում չի։ Թողենք այդ բողոքները։
Այսօր ինչպես անենք, որ մեր Գյումրու թատրոնը, մեր քաղաքի թատրոնը, որ այսօր որ նայում ենք ամեն ինչով բան, ասում ենք մի շենք կա, որտեղ մարդիկ հավաքատեղի են համարում, Սայաթ Նովայ փողոցով որ անցնում ես, ընդհանրապես այդպես է, չէ՞, մի հատ լույս ոնց որ բան լինի։ Այո։ Եվ այդ թատրոնը ապրի, ապրում է իհարկե։ Ես գիտես, դրսի մարդ եմ, ես եկա ներկայացում եմ արել, հիմա էլ ներկայացում գնում մեղադրական եզրակացությունը, բայց հետաքրիր հարցեր են տալիս։ Խի մեր թատրոնում այսպիսի լավ դերասաններ կան։ Ինչու՞ ցավա պատճառում ինձ, դե ոնց թե լավ դերասաններ կան։ Եթե քաղաքը չգիտի իր դերասանին, այդ քաղաքը չի կարող ապրել, այդ քաղաքի դերասանն էլ չի կարող ապրել։ Հարցը դրա մասին է, թե չէ այդ կոչումները բան վաղը միսօր կլինեն, ինձ թվում է դա կլինեն։ Դա հարցերի փոխանցում է։ Պարոն Գրիգորյան, մենք մի քիչ թաքնված ենք ապրում վերջին շրջանում, թատրոնի հրաշալի… Չէ, մեր թատրոնը պետք է վերացնի գավառայինում մտածողությունը, մի լավ բան, թեկուզ վատ բանն էլ պետք է հանրությանը ներկայացվի։ Չի կարելի ապրել այնպես, որ լավ, այսօր արեցինք, վերջացրեցինք, գնացինք, այդպես չէ։ Մեր հանրությունը պետք է թատրոնին այսօր կանգնի թիկունքին։ Մենք դեռ տոտի-տոտի ինչ-որ բաներ ենք անում և աշխատում ենք անել, պետք է հանրությունը կանգնի, սկսած քաղաքային խորհրդից, այսինքն քաղաքապետարանից, սկսած մարզպետարանից, ճիշտ ասում Լևոնը, պետք է կանգնենք։ Բայց մենք ունենք, պարոն Գրիգորյան, սիրելիս, ունենք հանդիսական, որը պահեց թատրոնը, և ժողովրդի այդ հաշվի նստելը, նրանք պետք է հասկանան, որ հաշվի նստեն։ Ես իհարկե շնորհավորում եմ, ամենաշատ ուրախացել եմ ես, ամենաշատ երջանիկ եմ զգացել, որ Ռաֆայել Չերբաչյանը ի վերջո այդ մասնագիտը ստացավ ժողովրդական արտիստ։ Ուշացումով։ Ուշացումով։ Կիմ Երիտյանը շատ ուշացումով, Լուսինե Կիրակոսյանը, գյումրեցի է, բայց Երևանում է ստեղծագործում, բոլորի համար ուրախ եմ, բայց այսպիսի մթագնաց, պարզապես մթագնաց վերաբերմունք կա Գյումրու։ Դուք ասում եք, պարոն Մութաֆյան, հանձնաժողովի անդամներից քանիսն են նայել մեր ներկայացրածների բեմադրությունը, բայց միթե այնտեղ չկար ուշադրության արժանի մի նոմինացիա, որ կարողանային նկատեին։ Ես այն ամենայնիվ սկսում եմ վախենալ, որ ձեր այդքան գեղեցիկ ներկայացրած օբյեկտիվիզմը այդքան էլ չի գործել, որովհետև ներկայացման մեջ իրոք մենք ունենք շատ լավագույն ներկայացուցիչներ։ Չէ, սովորական է, Լևոն, ընդհանրապես նման հարցերում շատ ինքը կոնկրետ է եւ շատ լուրջ, եթե նա օբյեկտիվությունը համարում սա, ուրեմն ինչ որ մի քայլ կա, ես ուրախ եմ դրա համար, ուրախ եմ նաեւ այն, որ մեր վարչապետը, որ ապագա մեր նախագահան այսօր թատրոնին նայում են, արդեն ինչ որ մի քայլ կա։ Ռաֆիկ, հարցը գիտես որն է, այ Լևոնը օբյեկտիվ է, բայց գուցե ինքը մենակ է, կամ գուցե տոգոսային հարաբերությամբ։ Բայց որ հավաքվել ենք Փարքասո, Շիրակում ես հրավիրել եմ բավականին ուշ։ Բան չունեմ ասելու։ Պարոն Գրիգորյան, այստեղ մի շատ նոր հարց կա, ավերված քաղաք, ես չեմ ուզում դա, 20 տարի են տոնում, ես ամեն անգամ ասում եմ, 18-ը 20-ից ինչով էր տարբերվում, երբ որ երեք իմ հարևանի տնակը այրվել է, և նա դրսում է, ինչով է տարբերվելու առաջի տարին 5-րդը, 6-ը, 7-ը և 20-ն են տոնում, հոբելյանը ինչ է, որոշ մարդիկ ուրախացել են։ Ավերված քաղաք և լալ հասկացողությունը արդեն պետք է վերացնել, մենք այն մարդիկ ենք, որ հավաքել են։ Ես միտքս հիմա ուզում եմ ավարտել, բայց այդ նույն քաղաքի հանդիսականը հույս է կապում թատրոնի հետ, այսրա համար պետք է ես ասել եմ այսօր ցերեկը ինչ որ մի տեղ, նորից եմ ասում, ծնգաչոք պետք է գան մեր թատրոն, ծնգաչոք պետք է գան Գյումրի, իրոք պետք է ծնգաչոք գան, որովհետև եթե մենք հավերժական հայի մասին ենք խոսում, իսկ այսօր հավերժական հայը միշտ նեղ տեղից է գալիս։ Չէ, ձեր նման ես չեմ կարող արտահայտվել, որովհետև ես իմ մեղքերն ունեմ, ինչի համար, որովհետև դե վերջապես ես ես քաղաքում նոր մարդ չեմ, ես քաղաքում ես բավականին իմ գործնեությունը ծավալել եմ, բացի դրանից ես ինձ համարում եմ այս քաղաքից, Գյումրից, և հիմա իմ ցանկությունն ի՞նչն է, որ իսկապես թատրոն հասկացողությունը, վերջապես սա տրամպլինն է, սա մեր ամբողջ հայ թատերական արվեստի տրամպլինը, հիշեք, բոլորը լավ գիտեք, ինձ էլ լավ գիտեք, այստեղից ովքեր են դուրս եկել, ովքեր են դուրս եկել։ Եթե թույլ տաք մի փոքր ընդմիջեմ ձեզ, պարզապես իմ այսպես մտորումները կիսելու համար, այ երբ ասենք հուշեր եմ ընթերցում կամ խազվաթե պարիկներ են եղել մեծերի հետ զրուցելու, այդ պահերը վահելելու, երբ պատմել են Գյումրու թատրոնի մասին, ներկայացրել են այն աստղափույլը, որ լցրել է ամբողջ քաղաքի այսպես մշակութային կյանքը, ես իրոք հպարտություն եմ ապրել ու միևնույն ժամանակ մի տեսակ դատարկության զգացողություն եմ ունեցել, այ ուզենք թե
չուզենք համաձայնեք թե չհամաձայնեք, այս պահին, այսօր դերասանի նկատմամբ, թատրոնի նկատմամբ հասարակությունը չունի այդ վերաբերմունքը։ Այդ կուզենամ, որ արմատները փնտրեն, հասարակության մեղքը չի, որոշ չափով դա մեր մեղքն է։ Դուք միտք ավարտեք։ Ես հենց այդ դա էի ուզում հարցնել, սա հասարակությունն է արժեքների նկատմամբ փոխել իր վերաբերմունքը, թե այդ արժեքներն են փոխել։ Ես կուզենամ այսօր ես մի առիթով, Սարոյանական առիթով բժշկական քոլեջում էի, եւ ամբողջ դասախոսական կազմը զայրացած, մենք նամակ ենք գրել, ու ինչու Գյումրու թատրոնի կոչումներ չկան։ Ես երջանիկ զգացի ինձ, որովհետև մարդիկ հենց այնպես չեն անցնում թատրոնի կողքով, մարդիկ, որոնք եղել են թատրոնում եւ առաջնախաղն էին տեսել մեղադրական եզրակացության, ասում են, մեր այդ երեկվա ուրախությունը սկողվեց այն բանով, որ մենք մի անուն Գյումրու թատրոնի չլսեցինք։ Ուրեմն հասարակությունը այդքան էլ լրաց չէ, ինչքան մենք պատկերացնում ենք, պարզապես երևի ծայնը չի ասնում։ Գասյանի կարծիքին, Լևոն ջան, համաձայն լինելով այնուամենայնիվ ընդդիմանալ, եւ ինչու, հարցը ավելի գլոբալ է, քան մենք կարծում ենք, ավելի կոմպլեքս է հարցը։ Նախ վերջին մի քանի տարիներին, 15-20 տարվա ընթացքում, 15 տարիների ընթացքում, ողջ հանրապետությունում, ողջ հետխորհրդային տարածքում, նաեւ ասենք աշխարհի մի շարք երկրներում, թատրոնի նկատմամբ հասարակական հետաքրքրությունը մարել է։ Այո, դա միայն հայաստանյան պրոբլեմ չէ, մոսկովյան շատ հրճակավոր թատրոններ այսօր աշխատում են կիսադատար դահլիճների առջև, ես ասում եմ փաստերով, Գեղարվեստական ակադեմիական թատրոնում, Մոսկվայի հրճակավոր Վախթանգովի անվան թատրոնում, Մայակովսկու թատրոնում եւ այլն եւ այլն, սա համընդհանուր ինչ որ հոգեբանական ինտելեկտուալ դեգրադացիայի հետևանք է, այս պրոցեսին նպաստեց քաղաքական թատրոնի գոյությունը, խորհրդարաններ, քաղաքական պայքարներ, ընտրություններ եւ այլն, եւ հասարակությունը սկսեց հետարկություն փնտրել այն թատրոնում, քան թե գեղարվեստական թատրոնում, քան թե դրամատիկական արվեստում, որտեղ քաղաքական մեր շատ գործիչներ ավելի լավ դերասաններ են, ավելի լավ են խաղում, այս ժողովրդի առջև ավելի մեծ ներշնչանքով են կերպարանափոխում, երեսփոխում, քան դերասանները։ Մյուս կողմից, հատկապես փոքր քաղաքներում, եւ այն էլ այնպիսի քաղաքներում, որոնք տարել են սոցիալական ցնցումներ, սա ոչ աշխարհում է, միայն մեզ մոտ չէ, իսկապես արվեստի մշակույթի նկատմամբ ձևավորում է որոշակի պասիվ վերաբերմունք, սրանք իբրև օբյեկտիվ պատճառներ, իսկ որոնք են սուբյեկտիվ պատճառները։ Իհարկե ես հակագովաստ չանելով մեր հանդիսատեսի թատրոնի նկատմամբ ունեցած սիրուն վերաբերմունքին, այնուամենայնիվ պիտի խոսքս ուղեմ մեր հարգելի գյումրեցիներին, որոնք պատեհ անպատեհ առիթներով թատերապաշտ, թատերասեր, արվեստապաշտ, արվեստասուրբ, չգիտեմ ինչ բառեր են օրինում, բայց վերջին անգամ Գյումրու պետական մանկավարժական ինստիտուտի պրոֆեսորան երբ է թատրոնում եղել, իմ հիշողությամբ 92 թվականին Անտիգոնեի պրեմիերայի ժամանակ, մի քանի դասախոսներ ինտելիգենցիայի մտավորականության ներկայացուներ պետական ճարտարագիտական համալսարանից եւ շնորհիվ տնորենի պարոն Շահբազյանի թատրոն են գալիս, մյուս մեր մտավորականության ներկայացուները հրավիրեցիր պրեմիերային, մի քանիսը կգան, մյուսները խիստ անտարբեր են, բուհերի ղեկավարությունը թատրոն չի սիրում, նպաստում է հակակարողջությանը բուհական երիտասարդության շրջանում, մեր բուհական երիտասարդությունը գրեթե թատրոն չի աջակցում, թատրոնի շենքի մասին չի խոսքը, Տիկին Ղուկասյանն էլ գիտի, բազմաթիվ ողբերգական, իսկապես ողբերգական փաստերի շատակ են, վերջին անգամ աղջիկ ջան ուսանողուն ենք ասում, երբ ես թատրոնում եղել, գնացել էի Սոֆի Մխիանի համերգին, դիք թատրոն չէ, ահ խնդրեմ մեր չափանիշները, եւ մյուս մի բան եմ ասում ու վերջացնեմ, իսկապես չափանիշները որակազրկվել են, չափանիշների նկատմամբ այսօր առաջացել է կամահարան, այս բազմաթիվ կեղծ շոուները, այդ հումորային աստղերը, որոնց բոլորին պետք է ձախկել, ես էստեղ սրանք բերեցի, ես էստեղ սրանք բերեցի, հիմա դու ասես, ես հիմա ասեմ, անճաշակության մեծատար քարոզ, այո, հարգաժան հյուրեր, մենք հեռուստատի տողի զանգ ունենք, բավականին վաղուց սպասում է, լսենք, որտեղ ես եմ վաղուց սպասում, ալո, ձեր մտքի ծիրը չկտեք, լսում ենք մենք ձեզ, բարև ձեզ, ուզում եմ շնորհավորել մեր թատերական գործիչներին, Ձեր Սոնյա Արփիս,
Ես Տիկին Թաթևոս ջան, ուզում եմ խոսքս ուղղել ձեզ։ Համեցեք։ Այդտեղ հավաքվել են ու դուք ասում եք, որ մտահոգված եք, որ Գյումրու ազգաբնակչությունը չի ճանաչում իր թատրոնի դերասաններին։ Ես այդպեսի բան չեմ ասել։ Չէ, մտահոգված եք դուք, չէ՞։ Լավ, ավարտեք։ Ես եմ ասում, ես։ Հա, ես հիմա կավարտեմ, ցույց տվեք, բայց այդ հարցում նաև կա ձեր մեղավորությունը, հերոստատեսությունների մեղավորությունը։ Համեցեք։ Գյումրիում գործում է 4 հերոստանգերություն, որոնցից ոչ մեկը չեն անդրադառնում թատրոնի դերասաններին։ Կան դերասաններ, որոնց դեմքով չեն ճանաչում։ Ում բախտը բերեց նկարահանվեց հումորային ինչ որ մանրապատումում, ֆիլմում նրանց ճանաչում են եւ ընդունում են։ Իսկ ովքեր որ տարապում են բեմում երեխաների համար, նրանց չեն ճանաչում։ Այդ խնդիրը դուք չեք տեսնում, որ նաեւ ձեր մեղավորությունն է հերոստատեսությունների։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ես կարող եմ շարունակել, թե չէ ինձ նորից հերթ չեն շարունակի։ Ուրեմն ես պատասխանեմ հեռուստատի տողերի հարցին։ Ահա ցավալի հարցեր կա, որ շարունակել, չշարունակել, ես զարմանում եմ, որ մենք մեկ մյուսին։ Ես հենց ցավալի հարցից եմ խոսում, որովհետև մենք սկսել ենք շատ կներես նայրաջան։ Մի նախադասություն հետո սպասեմ։ Շատ շատ ներողություն։ Գիտեք ինչ իմ դուրը չի գալիս, երբ որ մենք հեռուստացույցի թեմը նստած, խնդրում ենք, որ կա, պետք չէ որ խնդրես, կա։ Մի վարգան։ Մի վարգան։ Դու որ խոս Կադա Վիվայեվանի միշան։ Այսինքն, պետք չէ խնդրել, որ կան։ Մեզանից կդրվել են։ Շատ ներեգություն։ Եթե հանգարց, ասենք Երևանից որևէ մի թատրոն կա, հա՞։ Որտեղ մի ոպե, Վարդուհի Վարդերեսյանը, հա՞, վերջերս մեզ մոտ խաղում էին ներկայացում, չէ՞, երբ ծառերը կագնաձեմանում։ Ճիշտ է, պարոն Մուտաֆյան։ Ինչ կարող եք պատճառել, եթե մեր ժողովուրդը հերացել է մեր թատրոնից, ապա ինչու 5-ից 8 զբորտվեց առանց ադմինիստրատիվ միջամտության։ Ընկերներ, ես շատ եմ արգում թատրոնի 30-ն էլ այդպես պետք է լինի։ Աստված կա, լավ չէ։ Ես 30 տարվա մոտավորապես թատրոնի կողքով քայլող մարդ եմ։ Մի բան ասեմ, պետք չէ խնդրել, ուղղակի ես մտածում եմ յալվար բարի քրական բարևորն է, պետք չէ յալվարը մեր որ կան, յալվարը թուրքերեն է, չէ՞, ախանձել, աղերսել, գիտեք ինչ, ուղղակի հարգավոր է գլուխը տալ պատին, տես պարոն Մոտաֆյան ինչ լավ ասեց, հումոր, ինչ ինչպես ասեցի, անդրադառնանք մենք դրան, լավ Նայրա ջան, դու ասա հետո, ես ուզում եմ անմիջապես հակադրվել, մեր թատրոնը, մասնավորապես մեր թատրոնը, Նայրա դուք պատասխանի նոր մենք, ես ուղղակի ներողություն եմ խնդրում, ես զիջում եմ Տիկին Սիրանուշին, մասնավորապես մեր թատրոնը ոչ միայն չի խնդրել, ես Հայաստանի թատրոնների մասին եմ խոսում, կամ Ռուսաստանի, կարևոր չէ, մենք այստեղ խոսում ենք մեր թատրոնի մասին, չէ կներեք, ես խոսում եմ Հայաստան, մեր Հայաստանն է, մի ոպե, մեր թատրոնն ունի իր մշտական հանդիսականը, ճիշտ հանդիսականը, որը կարողանում է մեր պեմադրությունները մեզանից լավ վերլուծել, Եվ վաղը մտածել գա թե չգա։ Միանգամայն չի վերելուց։ Միանգամայն չի։ Երբ մոտ անգամ նրա գալով չգալով մենք արդեն գիտենք թե իհարկե վերջին շրջանում մեր հանդիսականը հակագծերը արեք չբացենք։ Կբացենք։ Մենք սկզբից ասում ենք, դրա համար ենք հավաքել։ Գիտեք ինչ կա, օրինակի համար ինձ ես դեթե մի էլի կկրկնեմ, ձեր նման չեմ խորացած, բայց ինչ որ հերիք էր ես 6 ամսվա ընթացքում ես ինչ որ տեսա ու լսեցի։ Խելոք մարդու համար դա բավականին երկար ժամանակ է։ Գիտեք ինչ կա, երբ որ ինստիտուտում դուք դասախոսում եք, ինստիտուտում ակադեմիա ունենք, ինքն լավի անուն ունա, չէ՞, ակադեմիա։ Մասնաճյուղ ունենք։ Երբ որ դուք չեք ընտրում ձեր ուսանողին, ընտրում եմ ուրիշները, եւ դուք նրանց դասավանդում եք, ի՞նչ եք դասավանդում։ Իմ բախտը բերել է, որ իմ կուզը միշտ լավն է։ Եվ այդ ուսանողը գալիս է թատրոն, նա չգիտի թե բեմի որ անկյունից որ անկյունը ինչպես պետք է քայլի։ Եվ շեշտը դնում է առաջին ցանամորի վրա։ Հետո հանդիսատեսին չի կարելի մեղադրել։ Դա դա ուրիշ խնդիր է։ Այսօր ուսումնական process-ը տեղ ունեցել է ներկայացման մեջ, եւ այդպես էլ պետք է լինի։ Այդպես էլ պետք է լինի։ Եւ ամեն անգամ սկսել այից, այից սկսել, այից սկսել։ Մուտաֆյան Լևոնը, որ լավ մասնագետ է եւ թատերագետ եւ թատրոնը լավ հասկացող, լքել է ինստիտուտը, ակադեմիա լքել է, դուք նույնպես վերջերս լքեցիք, հետո ով, ով, առաջի կուրսը, այդ ուրիշ թեմա է, մենք կգա թեմայով, չէ, դու ուրիշ թեմա չի, հենց տեղից է սկսվում, 4 կուրսը ավարտած ուսանողը պետք է դասավանդի, այս պահին մենք խոսում ենք այնպիսի հարաբերությունների մասին, որոնք արկա են հարաբերությունը, դա մեր Կուխյանն է, դա մեր բացելն է, ես հերոստատիտողի, ես ձեզել չառնա, ես ուզում եմ ասել, թե ես քանի որ ծայնից հասկացել եմ, Անայդի հարցի տոն Այրան պատասխան, ես չգիտեմ ով է Անայդը, անուններ չեմ ել ուզում, արեք այնպես անենք, որ թատրոնը ապրի մեր
Ես պարզապես պիտի շնորհակալություն հայտնեմ հերոստատի տողին ակտիվ մասնակցության համար, որ ոչ միայն հետևում է, այլև այսպես պարտավորված է զգացել իր մտահոգությունը կիսել մեզ հետ։ Նախ շատ շնորհակալություն եւ հետո սկսեմ վերջից։ Այ մեղադրում է հերոստատեսությանը, որ նաեւ հերոստատեսությանը, այո, որ չի անրադար, ընդհանրապես հերոստատեսությունը պարտավոր է անրադառնալ ցանկացած ոլորտի եւ հնարավորինս շատ եւ հնարավորինս բազմակողմանիորեն ներկայացնել ամեն ինչ այնպես, ինչպես կա, եւ հնարավորություն տալ հերոստատիտողին ընտրել ճիշտը, ընտրել լավագույնը, ընտրել ոսկե միջինը։ Սա այսպես։ Հարցը, հարգաժան հերոստատիտող, մի քիչ այլ էի կնկալել։ Ես ոչ թե ուզում էի ասել, որ չեն ճանաչում մեր դերասաններին դեմքով, ոչ, ասելիքս բոլորովին սա չէր, ասելիքս այն էր, որ այն աստղափույլը, որի մասին ես խոսում եի ու հասկացանք, որ ժամանակների մասին էր խոսում, այդ մարտիկ իրենց ներկայությամբ կշտում էին, պարզապես ներկայությամբ։ Այդ մարդկանց ներկայությունը արդեն յուր օրինակ դպրոց էր, թե մշակութային, թե կյանքի դպրոց։ Իսկ այսօր հերոստատիտողը ինչ ակնածանք, հազար ներողություն ցեզանից եւ բոլոր մյուս մշակույթի գործիչներից, ինչ ակնածանք պիտի այսպես զգա այն թատերական գործիչների կամ դերասանների նկատմամբ, որոնց մասին ներքին այսպես օղակներից շատ ավելի լավ գիտի, թե ինչ է կատարվում, իրար ինչ որակումներով են այսպես որակավորում, մինչև բեմ դուրս գալը, եւ բեմում ինչ հարաբերությունների մեջ են միմյանց հետ դերից դուրս։ Ես պատասխանեմ հարցին։ Կարծում եմ ես պատասխանեցի հարցին։ Ես հարցին քիչ ավելի խորքով ընկալեցի եւ իսկապես հարցի մեջ մտահոգություն կա։ Իհարկե մեր քաղաքում ցայք հերոստատանկերությունը ունի ավանդույթ յուրաքանչյուր Կիրակի կարծեմ ցուցադրում է ունի հերոստատատրոնի ժամ։ Իհարկե վատնայինն է, որ ոչ ով է բեմադրիչը, ովքեր են դերակատարները, մի տեսակ անհասցեավորված է։ Ցանկալի կլիներ, որ այդ հաղորդումը եթեր գնալու ընթացքում ներկայացումը ցուցադրելուց առաջ 5-ից 6 րոպե լիներ անոնս։ Պրոֆեսիոնալ մատուցում թատրոնի տվյալ ներկայացմանը պրոֆեսիոնալ մոտեցում լինել, այսա ճիշտ կներ։ Երկրորդը, իսկապես ունենք 4 հերոստատանկերություն, ունենք բազմաթիվ հերոստահաղորդումներ, շատ դրվատելի աշխատանքներ են կատարվում, գոնե ինձ համար ընդունելի 2 հերոստատանկերությունում կամ 3-ում, բայց մենք չունենք մշակութային հաղորդաժամեր։ Այն մի ժամանակ ինչ որ արվեց, ճիշտ է, շատ անմակարդակ Բիլբիլի դինարեց, բայց էլի ինչ որ քայլեր, դե այդ աղջկա ունակություններն այդքան են, նա կարող է 18 տարեկան մի տղայի կանչի եթեր ասել, սիվոնի ունաս գաստյակ վելիկի ժուռնալիստ, աստված իրան հետ, բայց այդպիսի մի հաղորդաժամ լինի, այդպիսի մի հաղորդաշար լինի, ոչ միայն թատրոնի մարդկանց, իսկապես իրար կողքի ապրում ենք այս քաղաքում, իրար չենք ճանաչում։ Մեր քաղաքում կա գիտությունների ազգային ակադեմիայի 2 թղթակից անդամ՝ Սևադա Հովանեսյան, Սամվել Սարգսյան, երկուսն էլ գիտաճյուղերի խոշոր ներկայացուցիչներ են, երկուսն էլ միջազգային ճանաչում ունեցող գիտնականներ, մեր քաղաքում չեն ճանաչում։ Մեր քաղաքում ունենք իսկապես շատ տաղանդավոր մարդիկ, որոնց չենք ճանաչում, իսկ երբ չենք ճանաչում, իսկապես տեղի ունենում արժեհամակարգերի աղավաղում։ Այս հրամասն է խոսքը։ Այո, ես ցեր կարծիքը չեմ ուզում խոսակցել, տեղափոխել այլ դաշտ, քանի որ հավաքվում է թատրոն։ Պարոն Մոթաֆյանի խոսքը ուզում եմ շարունակել։ Թատրոնի շուրջ այսօր զրույցները ներկայացումից դուրս գցացել է, ես երբեք չեմ վախենում դիմելու անցյալին, երբ մեր թատերական ընկերությունը, այսօրվա թատերական գործիչների միությունը գործում էր նորմալ, երբ մեր ներկայացումները, բեմադրությունները գալիս էին 8-ից 10 թատերագետ վերլուծելու, ընդունելու կամ չընդունելու, եւ հետո մենք հանդիսականի հետ հանդիպում էինք, զրուցում էինք, խոսում էինք, եթե սա վերականգնի նորընտիր նախագահը մեր, որի հետ ես շատ մեծ հույսեր եմ կապում, Հակոբ Խազանչյանի, ես կարծում եմ մեր քաղաքում էլ կկենթանանա, դուք ճիշտ հասցեագրեցիք, որովհետև այսօր երբ կենթանի հանդիպում եմ ունենում հանդիսականի հետ, ծառավի է կենթանի դեմ առ դեմ հանդիպման, իսկ այդ բանը երևի մենք իրոք բաց ենք թողել։ Դուք շատ լավ գիտեք, որ ինչպես շատ կառույցներ, այդպես էլ թատերական գործիչների միությունը վերջին մի քանի տարիներին գրեթե փլուզված վիճակի մեջ էր։ Այսօր ես եմ թատերական գործիչների միության այն քարտուղարը, որի վրա է դրված թատերագիտական, թատերական քննադատության պարտականությունը։ Այո, մշակել ենք ծրագիր, Տիկին Ղուկասյան, մի քանի օր առաջ քարտուղարության նիստում հաստատել ենք դա, եւ այդ ավանդույթը կվերականգնվի։ Դրանից զատ արդեն լույս է տեսնում թատրոն պարբերականը,
որի այ հենց առաջիկա համարում, նախորդ համարում դուք ունեիք նյութ, հիմա այս համարում արդեն մեր թատրոնի երկու ներկայացման մասին թատերախոսական կլինի, ցավը մի քիչ նաև ուրիշ տեղ է, այ երբ ինստիտուտ եւ այլն խոսվեց, ես մասնաճյուղի մասին չեմ ուզում ասել, մայր բուհում այսօր ունի թատերագիտական ֆակուլտետ։ Մի քանի օր առաջ մենք հանդիպում ունեցանք երիտասարդ թատերագետների հետ, ես ցավոք արդեն ավակ սերունդ եմ, ոնց էլ անցան տարիները, եւ ցավոք սրտի նրանց մեջ չկան այսօր մարդիկ, որոնք թատրոն գիտեն, բանն ընտեղ է հասել։ Ես կարծում եմ, ես իմ հարցադրումը չի հեռանում մեր այս հարցերի շրջանակից, թատերական ինստիտուտի դերասանական բաժնում տապալված մեկին, մեկին էլ դուք եք ճանաչում, ռեժիսորական բաժնում տապալված մեկին, ասում են, որպեսզի դուրս չմնա ինստիտուտից, ելի նայրա տեղափոխենք թատերագիտական ֆակուլտետ, կարծես թե դա պատճառան է դարձել, եւ մեր շատ ցավեր, մեր շատ մտահոգություններ, իսկապես ես որպես թատերագետ եմ դա ասում, թատերական քննադատության ոչ պրոֆեսիոնալ վիճակից, թատերագիտության ոչ բավարար մակարդակից, ես էլ ասեմ, վերջացնեմ, ես ավարտին եմ հասցնում պետպատվերի շրջանակներում Գյումրու թատրոնի պատմությունը, պետք է նվիրվի թատրոնի պետականացման 80-ամյա հոբելյանին, բավական ծավալուն գիրք, մոտ 460 ես կամ ի՞նչ, բոլորը կան, ես եղել է շրջափուլեր, երբ ձեռքից տակ հոդված չի եղել, թատերախոսական չի եղել, ես իմ հիշողությամբ, իմ սուբյեկտիվ ընկալմամբ կամ դերասաններին եմ մոտեցել, հարցրել, այն օրը Հովանեսյան Հովիկին մի ժամ հոգնեցրել եմ հարցեր տալով, այսպես չի ստեղծում գիտական ուսումնասիրություն, որովհետև մենք բաց ենք թողել տարիներ, հիմա Տիկին Ղուկասյան իսկապես հավատացած եղեք, նախ մեր միությունը ունի իսկապես շատ երանդուն նախագա, եւ նաեւ մի մարդ, որի ողջ ընտանիքը սիրում է այս քաղաքը, սիրում է այս թատրոնը, թե Երվանդ Ղազանչյանը, թե Գալյան Օվենցը, թե Հակոբ Ղազանչյանը կայացել են այս թատրոնում, իթե թերթ հասկացողությունը, որ ասեցի, ներողություն, ես քանի որ խոսքի մեջ եղավ, ուրեմն դա մի քիչ արդեն ինչ որ սկսեց ինձ հոգնեցնել, գիտես ինչ եմ ասում, նույն դեմքերը, նույն հոդվածները, չէ, հիմա արդեն անցնել, արդեն հիմա փոխվում է, որովհետև շատ սիրելի, նայ վամսագիրն է լույս տեսնում, ինքս լսում ենք, հա, շատ սիրելի դեմքեր են, կարողանումներ էլ գոնե, հալո, այո, բարև ձեզ, բարև ձեզ, համեցեք, ես ողջունում եմ ձեր հյուրերին, բոլորն էլ ճանաչված, սիրված, հարգված դեմքեր են մեր գյումրեցիների կողմից, դուք ասում եք, չէ, ես ուզում եմ ասել, նա մանավանդ Տիկին Սիրանուշ Ղուկասյանը, որ ասենք այս վերջում մի հատ լավ ֆիլմ կար Երածխապ, այնտեղ էր ինքը խաղում, խնդրեմ 120 մտահոգվեք ժողովրդական արտիստ լինելու համար, որովհետև ժողովուրդը ձեզ ջիրում է, ձեզ տեսնում է որպես ժողովրդական արտիստ, այնպես որ մենք ձեզ բոլորի շատ-շատ սիրում ենք, շնորհակալություն, հարց ունեիք, մենք ենք սիրում, հարց ունես, պարզապես տեսնում եմ, այդ կարելի է հարցին պատասխանել, այդ պեմադրություններս հեշտություն է, բայց Երասխապը, ես ուզում եմ մի քիչ մյուս կողմից, հա, հարցի կա, Տիկին Սիրանուշ, եթե գաղտնիք չէ, ինչքան է ձեր աշխատավարձը, սովորաբար ես ծրարով եմ ստանում, ուրեմն պետք չէ որ ես այստեղ բացահայտեմ, լավ, մոտավորապես 28-ից 38 դրամ, այսինքն 38000 դրամ, չէ, ինձ քեզ դա այդպես 40 45 ոչ ոչ, Լևոն, ես ինչ 100000 չի, ես բավարարվում եմ 250000-ի սահմաններում, աստված տաստանակ, բայց ես ինչքան որ գիտեմ, մոտավորապես 35-ից 45000 դրամի մտքերից մնացել, մի վարգան հետ չի մնացել, ենկանեմ առաջ անցել, որ թարոնից թողել դուրս եմ, գիտեմ ինչ ասում, ուրեմն ինչու՞ է հարցը, եթե պարոն Մուտաֆյան ջան, գիտես որ քեզ շատ եմ հարգում եւ բոլորին, սա ուղղակի հեշտապախոսքեր չեն, եթե 45 ջան, ջան, լավ ջան, միոպե իմ ակնետը, հա, ես հասկացա, ուրեմն հարցը ինչու՞ է կայանում, եթե 40-45 կամ 50000 դրամ ստացող արտիստը, որտեվ դեր ասանը, մեկ դոր միրագարում, հիմա բոլոր դեր ասանը, արտիստ չկա, մեկ էլ աստղերը, ուրեմն հարցը ինչու՞ է կայանում, այդքան գումարը ստանալուց հետո, եթե մենք փորձենք գազ, լույս, ջուր հանել, ինձ հետաքրքիր է, թե մնացած 5-10000 դրամով այդ արտիստը, եւ ոչ միայն արտիստների մասին է խոսքը, հերոստատո դիտողին ճիշտ հասկան, ուղղակի մենք արտիստի աշխատողներ ենք, այդ թեմայով ենք խոսում, ես կարող եմ այլ մասնագիտությունների անցնել, այդ 10000 դրամով ինձ կարող եք ասել, Տիկին Սիրանուշ ջան, կներեք, ուղղակի որ անունը տվեցի, ինչպես պետք է Տիկին Սիրանուշը զբաղվի իր ինքնակրթությամբ, կարտա գրկեր, որտեղ ես գիտեմ դերասաններ, որ եթե հանկարծ կներես նայաջան, այս գրված թուղթը տաս, ինքը կնկմալով կկարտա,
Այսինքն այդ դերասանից ես մի քիչ հարցը գնացի նորից այն առաջինը, այդ դերասանից անձամբ որպես հանդիսատես ես սպասելիք չունեմ։ Ինչ եմ ասում, նախ պետք է ըստ իս տալ նոր պահանջել, իսկ ով է տվողը, ըստ իս թատերական կողմերի միությունը չէ, դա արդեն պետական մասշտաբ է։ Սիրելի Մկրտիչ, եկ հարցը բաժանենք երկու մասի։ Ահա, ներողություն, եւ ինչու երկու մասի բաժանենք։ Նախ ձևավորված պետական քաղաքականությունը եւ պետական մտահոգությունը, եւ հետո այն որոշակի քայլերը, որոնք այսպես թե այնպես արվում են։ Ես ընդդիմադիր եմ իշխանությունների բացասական գործունեության, ես չեմ պատրաստվում փառաբանել, բայց եկեք լինենք սկզբունքային եւ օբյեկտիվ։ Մեզ մոտ տարածվեց մի թեզ, պարոնայք, կոռուպցիայի դեմ պայքարի համար եկեք դատավորների, դատախազների, իրավապահ ատյանների աշխատավարձերը բարձրացնենք, որպեսզի կաշառք չվերցնեն։ Արդյունքում այսօր դատախազական համակարգի աշխատողի կենսաթոշակը 150,000-ից մինչև 300,000 դրամ է։ Կենտրոնական բանկի կառավարչի աշխատավարձը $5,000 սահմաններում է, որպեսզի աչքը չտնկի պետական գանձարանին եւ այլն։ Արվեստագետին, դերասանին, այդ մարդումից պիտի կաշառք վերցնեն։ Նորի կարգով տեքստը մի քիչ կրճատեն։ Տեքստը մի քիչ կարճ ասի։ Ումից պիտի կաշառք։ Ուրեմն սա էպես երկրորդ խնդիրը։ Իսկապես պետական հոգացության ոչ թե բացակայություն, այլ պակաս կա, իսկապես պակաս կա։ Եվ այս հարցը մշտապես շոշափվում է թե հանրապետության նախագահի մոտ, թե վարչապետի մոտ, երեք մեր տոնի շրջանակներում մեր նահապետը Ռահվիրան Սոսարքսյանը հրապարակավ դիմեց նորընտիշ նախագահին, վարչապետ Սերժ Սարգսյանին այս խնդրով։ Այս հարցը բազմիցս շոշափվել է, թե թատերական գործիչների միությունում, թե թատրոններում։ Պետությունը այսօր հուշում է մեզ, հուլիսի 1-ից կրճատեք թատրոններում ավելորդ հաստիկներով զբաղվածության դեր ուղղություն, շատ ներողություն, նոր օպտիմալացիա, հա, օպտիմալացման դեր երկու ինստիտուտ ավարտած ուսուցիչը դուս է մնում, հա, 20 տարեկան մի բան էլ մենք ավելացնում, ավարտածը 10 է դա, բայց նաև Մկրտի ջան, այստեղ մի բան էլ կա, որ մենք դրա վրա ուշադրություն չենք դարձնում, մենք դեռևս առաջնորդում ենք սովետական սոցիալիստական հոգեբանության, այսինքն դեռ մենք ամեն ինչում արվեստում առաջին հերթին պետության կարգավորիչ դերն ենք առաջնայինը համարում։ Միջդեռ այսօր իսկապես պետք է ստեղծվի նաև մշակութային արվեստային շուկա։ Այսօր կա արտ բիզնես հասկացություն, արտ մենեջմենթ հասկացություն։ Մենք դեռևս սրանք, իհարկե Հայաստանը փոքր երկիր է, հատկապես Գյումրին 6-7 դալիճից ավել չես լսնի, ինչ արտ բիզնեսի մասին է կամ արտ մենեջմենթի մասին է խոսքը։ Ճիշտ է։ Բայց պիտի գտնենք մենք, պիտի մենք գտնենք միջոցներ։ Նաև մենք պիտի գտնենք միջոցներ, ստեղծելով կամերային ներկայացումներ։ Բարեբախտաբար ի պատիվ Գյումրու թատրոնի ղեկավարության, իսկապես ի պատիվ Գյումրու թատրոնի աշխատավարձերը այսօր շատ ավելի բարձր են, քան ակադեմիական թատրոնի այնին կատեգորիայի դերասանների։ Իսկապես բացեմ։ Ուրեմն նշանակում է արդեն ելքը գտել են տնտեսումների, ներկայացումների քանակի ավելացման, հանդիսատեսի քանակի ավելացման, իհարկե չափազանց քիչ է։ Իմ աշխատավարձը, քո ասած, էլեկտրաէներգիայի, գազի, մյուսների համար չի բավարարի։ Բայց նաև մի ուրիշ ծիծաղելի բան ասեմ, այս քիչ առաջ ասի, չէ՞, իմ գրքի մասին, որ գրել եմ պետ պատվերով։ Գնացել եմ ստորագրելու պայմանագիրը 450 էջանոց գրքի համար հոնորար է նշանակվել 50,000 դրամ։ Ողջունում եմ։ Երբ ես ներողություն մոտ 100,000 դրամ ծախսել եմ ցանկանալու։ Ճիշտ ասում, այսօր օրինակ թատրոնը։ Ալո, ձեզ լսում ենք։ Հա։ Ալո։ Այո։ Բարեցեք։ Համեցեք, բարեցեք։ Երազգայոսից ողջունում եմ Գաբոյան Մելիքսեթը։ Առաջնայինը որոշ ողջունում եմ Սիրանոս Խուգասյանին։ Այո։ Որ միշտ եղել է Գալայի իսկ մնացածը ինչո՞ւ կատարվել է ներկայիս թատրոնում, ժողովուրդը չեն հավաքում, դրա համար է, որ ժողովուրդը տեսավ, երբ որ համար կազմած են թատրոնի դիմաց, էլեկտրաէներգիա չտվեցին, դրա համար է ժողովուրդը հավաք չունի թատրոնի համար։ Այդպիսի երևույթ չի եղել։ Ես իմ անձնականով ասում եմ, որ այդպիսի երևույթ չի եղել։ Շատ ներողություն, պարոն Գրիգորյան, որպեսզի ճարտարապետ կարծիքը։ Ես ասում եմ, որ այդպիսի բան է տարածվում։ Պարոն Գափոյան, ես ձեզ շատ լավ ճանաչում եմ։ Գիտեմ նաև ձեր խնդիրը Հայաստանի քաղաքացիության հետ կապված։ Գյումրու Վարդան Աճեմյանի անվան պետական դրամատիկական թատրոնի եւ Գալա հերոստանգերության միջեւ
կա չափազանց սերտ համագործակցություն։ Սրանով եզրափակ ենք պարոն Մուտաֆյան։ Խնդրեմ պարոն Մուտաֆյան, ուրեմն գիտեք ինչն է ամբողջ բանը։ Ես ոնց գցում բռնում ենք, ես ուզում եմ վերադառնալ այդ հարցին, թե ինչպես անենք, որ մեր թատրոնը, Գյումրու թատրոնը, իսկապես, դες աշխատավարձից խոսեց Մկրտիչը, դու խոսեցիք տարբեր հարցերից, Մուտաֆյան Լևոնը խոսեց բան, բայց մենք ոնց որ թե շրջանցում ենք հիմնականը։ Այսօր արտիստը, իսկապես արտիստ, երբ որ քայլում է փողոցով, պետք է քայլի եւ ասեն, սա արտիստ է։ Այո։ Էդի վերացել է։ Էդի վերացել է, ես գնում եմ արտիստին տեսնելու։ Դարպես հայ թատրոնը, լավ գիտես, հայ թատրոնը այսպես է գնում այն դերասանին նայելու։ Ռիս, դրամատուրգ, դա ի՞նչ բան է, դրանք բան չի։ Արտիստ, մենք այսօր լավ արտիստներ ունենք, թող չէ այն աստղաբույլերի մասին, որ դուք ասացիք։ Դա հիշողություն է։ Ես արդեն ներվայնանում եմ, որ սկսում եմ փափազ, հրաչ բան։ Մերոնք են, նրանք մերն են, նրանք ինչ-որ արել են, լավ են արել։ Այսօր մենք ունենք թատրոնում, ես անուններ կարող եմ ասել, որ հանդիսատեսը մի գուցե ճանաչում, չի ճանաչում, երիտասարդ են, սի ուժեր ունենք, իբարս մեր թատրոնի, որ ուղակի հոյակապա, բայց այսօր ամբողջ թատրոնը հիմնված է ուսերի վրա մեկի, դիրեկցիայի, դիրեկտորի, ես չեմ հովակ չեմ շալկում, եւ չբան չեմ շալակում, եւ իսկապես պետք է ձեռք մեկնել, լինելով լավ ներկայացում, վատ ներկայացում, խնդիրը դա չի։ Եթե այսօր գալային, որ ասեց գալային, կարողացան հավաքել, այսպես հիմի չպարզենք, թե դա կարևոր էր, թե կարևոր չէր, հեռուստատեսություն փակելը վատ բան է։ Իսկ թատրոն փակելը, եթե չկա թատրոն, ազգը չունի, այսօր դրա մասին ներդրումները դնենք, մենք մեր թերությունների մասին լավ գիտենք, թե ինչը, տեսեք, ինստիտուտից ես սկսեցի նաև, մենք մեր պրոբլեմների չենք ասում, մենք գիտեք անմեղ ենք, սենց չի, բայց մեր հանդիսատեսն են, մեր քաղաքապետարանն են, մարզպետարանն են, բոլորը այսօր մի հատ ձեռք տվեք, այս տղան մեղք է, այդ Պողոսյան Էդիկը, ինչքան մեղք չի իհարկե, ես իմ այդ իմաստով չեմ ասում, որ ինքը չարչարանքի առումով, այսօր ամեն գնով ուզում է թա, ինքը թատրոնի մարդ է, եւ Սիրանուշը, եւ Մուտաֆյան Լևոնը, եւ Մկրտիչը, բոլորս էլ դրա արեք մի հատ ցույց տեսնենք ինչ ա լինում։ Ես թողել եմ, եւ օվկիանոս եմ անցել, եկել ինչի համար։ Ես կարող եմ հանգիստ ապրել, բայց չէ։ Ես ուզում եմ, որ ես էլ իմ ձերկնել ես մեկնեմ։ Պարոն Գրիգորյան, այնուամենայնիվ ուզում եմ այսպես չհամաձայնել ձեզ, եթե պարոն Անտոնյանի բերած օրինակով երբ ներկայացումը, ոչ, թատրոնին օգնել, ինձ թվում է թատրոնը եկեղեցու նման բան է։ Հատրոնը եթե մոգական, այո, ուժ ունենա անկախ քաղաքապետարանի, անկախ մարզպետարանի սուբյեկտիվ դիրքորոշումից, թատրոնը կծկի իրեն։ Հա, բայց գիտեք ինչ կա, ժամանակի մեջ դուք թատրոնը կատարում է հասարակական ինստիտուտի իշտերը։ Ոչ, ես հանդիսատեսն եմ, ուրեմն գիտեմ ինչ եմ ասում, չէ՞։ Նայեք, տեսեք, իրեն ձգի, ինչքան կարելի է ձգել։ Ինչքան կարելի է իրան ձգել։ Դե վերջապես գիտեք, այսօր արժեքների մասին էլ է խոսքը, չափանիշներ կան, որ լրի մեջտեղից վերացածը, արժեքներ հասկացողությունը, ինչ մեկը միմուսի նման գալիս է կանգնում մատատնգում բեմի վրա, այդ ինչ բան է, այդ բրծուտները, այդ ինչ բան է։ Համակարծիք եմ, պարոն Գրիգորյան, քանի որ ես հումորի, հումորով եմ անուն հանել, ես ձեր ասածին ընդհանրապես համաձայն չեմ։ Մի բան ասեմ, եթե մեկ մարդ մատատնգում է եւ 600 մարդ ծիծաղում է, ուրեմն մտածելու առիթ կա։ Դե ուրեմն ելեք Շեքսպիրի լինել չլինել այնպես արդասանեք, որ 600 մարդ է։ Ներնեմ արեք, բայց ինչի՞ ես դու քո վրա վերցնում այդ քո բանը։ Ես ասեմ, գիտեք ինչ, հումորը 3 տեսակի է։ Իսկ լավ հումորը շատ մեծ բան է։ Միրոպե Ռաֆիչյան, հումորը 3 տեսակի է։ Կադարյալ աբիզյանություն, այսինքն կապկություն։ Այ դրա մասին է։ Հումոր, որի մասին մտածում են մի 2-3 ամիս, հետո վախենում են, թե արդյոք տեղ կհասնի կամ արդյոք մեր տոմսը կառնեն, եւ հումոր, որը ստերզվում է 3 վարգյանում։ Եվ դիտես հրաֆիչը, այստեղ չէր լինի, այստեղ չէր լինի, մեզ հետ նստած չէր լինի, եթե դու չմտածեիր դրա մասին։ Պրոբլեմ չէ։ Դե բա հարցը դրա մասին։ Իմ միտքը ասեմ, ես ինչու եմ նայրային ուզում պաշտպանել հրաֆիչը։ Ես չեմ անում։ Չէ, մի րոպե, թատրոնի համար ես ասում եմ, դուք ինձանից լավ գիտեք, դե բարձր նայրան ժուրնալիստ է։ Նույն հարցը կարող է նայրան ասի, ժուրնալիստիկան ինձանից լավ գիտեք։ Չէ, ես որպես իմ լավ գերեմ ասում։ Միտքը գիտեք ինչու եմ ես կրկնեցի, նորից նայրային ուզում եմ պաշտպանել։ Եթե տա MBC-ի մի բան, որ ժողովուրդին հուզի, ժողովուրդը ինքնա ռեկլամը ոչ հերոստա։ Մեկը մյուսին ասելով կգա։ Կներեք, մի բան եմ ասեմ եւ լռում եմ։
Բաղնիկ Տանուշը, հա, կին հոկտեմբերում հիմա կնում է, 30 տարի անց եթե չեմ սխալվում, ես կին հոկտեմբերի Գագիկի հետ շատ մոտ եմ, կին հոկտեմբերում և նաև կին Մոսկվայի տերերի հետ, բողոքում են, որ կինո չեն գալիս, Տոմսից իջեցրեցին մինչև 100 դրամ, չեն գալիս, Ռաֆիկ ջան, իսկ Բաղնիկ Տանուշին ահագին մարդ է գնա, ամեն դեպս ես որ ընդեղ եմ 50 մարդ, ես հասկացա քո միտքը, կարող եմ ես քո միտքը լրացնել, նա այդպես ինչա կատարում, ես չեմ ասում մենք ինչ որ մի հատ վատ բաներ անենք, այսինքն վատ ներկայացումներ, վատ գործեր, եւ հանդիսատեսը մեզ մեր թևը բռնած տանի, չէ, հարցը դրանում չի, մենք մեր աշխատանքը պետք անենք ու ապարկասու սկսել ենք, անում ենք ու միշտ էլ կանենք, բայց այսօր ժամանակի մեջ, որ ընթացքի մեջ որ նայում եմ, պետքա լինի նաեւ նույնիսկ այն ներկայացումը, որ հանդիսատեսի համար դեռ հասուն չի եւ այլ եւ այլ, մենք պետքա թատրոնին տանենք, այսօր Գյումրի ամբողջ քաղաքում մի հատ օբյեկտ ունենք, հասկացեք, մի հատ օբյեկտ Նայրայի հարցի մեջ բավական մեծ խորք եւ մեծ մտահոգություն, թատրոնը իբրև հասարակական ինստիտուտ, գրականությունը իբրև հասարակական ինստիտուտ, մշակույթը իբրև հասարակական ինստիտուտ, սիրելի Նայրա, այսօր այս բոլոր ինստիտուտները գործում են կիսատ բրատ, այս բոլոր ինստիտուտների գործունեության եւ հասարակական շարժումների ժամանակի միջև չկա փող կա պակցվածություն, սա մեր գլխավոր հիմնախնդիրներից մեկն է, այսօր թատրոնը իբրև արվեստի տեսակ, Գյումրու թատրոնը նկատիչունը, թատրոնը իբրև արվեստի տեսակ, իբրև գեղարվեստական մտածողության հանգրվան, երաժշտությունը, խոսքը դասական երաժշտության, սիմֆոնիկ երաժշտության մասին է, կերպարվեստը եւ այլն եւ այլն, կերպարվեստը կարծես թե մի քիչ այս կիբեր տարածական նկարչություն եւ այլն փորձում են հասնել ժամանակին, թատրոնը ի բն է, ի սկզբան է, հիշենք Պարուհի Սևակի նշանավոր հոդվածը դեռ 60-ական թվականներին, միշտ խոսվել է թատրոնի եւ ժամանակի կապի անհամաձայնության մասին, մենք այսօր պիտի լուծենք այդ գլոբալ խնդիրը, բայց դա չի կարելի վերջացնում, դա չի կարելի լուծել մի օրում կամ երկու օրում, վերջին շրջանում մեր թատրոնում ստեղծվեցին ներկայացումներ, այսօր առաջնախաղ է ըստ Նոդարդուն Բաձեի Սպիտակ դրոշակներ վիպակի, արդեն թատրոնը փորձում է բռնել ժամանակի երակը, զարկերակը եւ գնալ ժամանակի հետ, բայց սրան զուգահեռ ես նորից այն միտքս ասեմ, այսօր նաեւ կա հասարակական անտարբերություն բոլոր դրսևորումների նկատմամբ եւ երկու նախադասությամբ տեղայնացնեմ եւ ավարտեմ, Գյումրիում կա գրական կազմակերպություն, կան բանաստեղծներ Գյումրիում, որոնց առանց իսկ երկնչելու կարող եմ ասել ազգային գրականության երևելի դեմքերից են, ազգային գրականության, Ռոզա Հովանիսյան, Գագիկ Սարոյան, Միքայել Ժամհարյան, Անդրանիկ Կարապետյան եւ ուրիշներ, հրաշալի արձակ է գրում, այսօր կա հասարակության պահանջը, չկա, նույնը թատրոնի, հետևաբար ոչ թե ես ասում եմ Լեռը Մարգարեին Քովը չերթան է, Մարգարեն պիտի Լեռան Քովը երթա, այլ մենք իսկապես պիտի բոլորս աշխատենք, այսքան հասարակական կազմակերպություններ կան, ՀԿ-ներ կան, քաղաքում չգիտեմ քանի հատ, մի 20-ատ մշակութային բաներ կան, ինչ են անում, ոչ կառավարական կազմակերպությունները եւ հասարակությունը քաղաքացիական հասարակություն ստեղծելու համար, այսօր պետք է փող կապակցված գործեն, այսինքն մենք այս ասեմ ու վերջացնեմ, այ մեր միության խնդիրներից մեկն է առաջիկայում բոլոր մարզերում հրավիրել ֆորումներ թատրոնների եւ հասարակական կազմակերպությունների, ովքեր մշակութով են զբաղվում միջև, եւ գտնել ճանապարհներ, գտնել երկեր հասարակական բանավեճի ճանապարհը, լսենք հերոստատի տողին, ալո, ես ուզում եմ հետո կանրադառնալ այս խնդրին, պարտադիր, ալո, այո, համեցեք, լսում եք, համեցեք, բարև ձեզ, բարև ձեզ, նախ շնորհավորում եմ բոլորին, շնորհակալ թատրոնի օրվա կապակցությամբ, լավ է, ուշադրություն եմ շարունակել, մարդիկ եք հավաքված, դուք ունեք պրոբլեմ, դուք չեք գտնում ինչ որ միտեղ ձեզ միղավոր պրոբլեմի մեջ, որովհետև նայելով Ռաֆիկ Գրիգորյանի դեմքին, ես շատ երանությամբ հիշում եմ իրեն դերակատարումը նստարան բեմադրության մեջ, շատ հիանալի, շատ լավուշ է ստեղծել, այն ժամանակ որ տոմս ճարելը բավականին պրոբլեմ էր, դա մեկ պրոբլեմի վերաբերյալ, եւ երկրորդը, Լևոն, հարցս ուղում եմ քեզ, որպես կազմակերպիչ երկար տարիների հանրապետության մեջ հայտնի տատերագետ, Գյումրու թատրոնը, այդ հայտնի թատրոնը, որին շատ սիրել է, ընդամենը վերջին 1-2 տարվա այդ միջում կա իմ ոչ ակտիվ այցելությամբ,
Գեղարվեստական ղեկավարի դեր պետք է թե ոչ, ավելորդ է գլխավոր ռեժիսորը, այդ հարցին խնդրում եմ պատասխանել։ Պարոն Խաչատրյան, շնորհակալություն հարցի համար և իսկապես շնորհակալություն այն մեծ աշխատանքի համար, որ դուք կատարել եք Գյումրու թատրոնի համար, երբ դուք ղեկավարում էիք ստոմատոլոգիական պոլիկլինիկան, մեր գլխավոր հիվանդանոցը, թատրոնի հետ կապերը չափազանց սերտ էին առողջապահության համակարգի աշխատողների հետ։ Ես չեմ ուզում այդ հարցին շատ նեղ պատասխան տալ, ես անձամբ այն կարծիքին եմ, որ ցանկացած թատրոնի իբրև գեղարվեստական օրգանիզմ, ստեղծագործական օրգանիզմ պիտի ունենա լիդեր, բայց նաև այսօր կան այնպիսի թատրոններ, որոնք կառավարվում են կոլեգիալ սկզբունքով, կառավարման կոլեգիալ սկզբունքներով։ Վերջերս իմ մի խումբ արվեստագիտ բարեկամներ, երեք վաստակավոր արտիստի կոչում ստացած Դավիթ Հակոբյանը, Հրանտ Թոխատյանը, Ռուբեն Բաբայանը եւ ուրիշներ հայտարարում են, որ գեղարվեստական ղեկավարը կամ գլխավոր ռեժիսորը հակասահմանադրական է, այսինքն մարդկանց իրավունքները ոտնահարում է, ռեժիսորների իրավունքները սահմանափակում է, գուցե իրենք իրենց տեսակետի մեջ ճիշտ են։ Ես հեղինակային թատրոնի կոմունակիստն եմ, ես լիդեր ունեցող թատրոնի կոմունակիստն եմ, որովհետև այնուամենայնիվ, ասենք Գյումրում կա պետական դրամատիկ եւ պետական տեխնիկային թատրոն, բայց իբրև դրամատիկական արվեստի մի թատրոն է, նաեւ փառք ու պատիվ տեխնիկային թատրոն, որ հսկայական գործ է անում, արդից օգտվելով ես այդ իսկապես նվիրյալ շատ աշխատող քիչ վաստակող մարդկանց տոնն եմ շնորհավորում եւ նաեւ ուզում եմ, որ նրանց նկատմամբ է լինի մեծ պետական հոգացում, նրանք էլ են մոռացված։ Դրամատիկական արվեստը, թատրոնները փոքր քաղաքներում գուցե եթե պետք չէ որ լինեն իսկապես հեղինակային թատրոններ, գուցե լինի կոլեգիալ ղեկավարում, որովհետեւ այդ մի թատրոնը սպասարկում է տարբեր ճաշակի, տարբեր ընկալումների հանդիսատեսի։ Մենք մայրաքաղաքում կարող ենք ունենալ ոչերի թատրոններ, Արմեն Խանդիկյանի թատրոնը դա պայմանական սիմվոլիկ մետաֆորային թատրոն է, այսօր կան կամերային թատրոններ, ոչական թատրոններ, բայց Գյումրում գուցե փորձենք այդ հարցին ավելի ստեղծագործական մոտեցում հանդես բերել։ Ներսում այստեղ գեղարվեստական խորհրդի երկու անդամ կա թատրոնի, մեր մյուս ընկերների հետ համագործակցելով գուցե գտնենք օպտիմալ լուծում։ Ես չեմ վերջացնեմ տիկին Ղուկասյան, չեմ կարող ասել, որ հատկապես մեր թատրոնի գեղարվեստական ղեկավարը խիստ անհրաժեշտ է, կամ չեմ կարող ասել, որ գեղարվեստական ղեկավարի չգոյությունը մեզ համար երջանկություն։ Լևոն ջան, սարսափելի անհրաժեշտ։ Ինչու շրջանարվեց այդ միտքը վերջին շրջանում, որովհետև թատրոնի գեղարվեստական ղեկավարներ նշանակվեցին ցավոք սրտի անհոգի մարդիկ, բարձրաձայնում եմ, անհոգի, տվյալ թատրոնը չսիրող, տվյալ կոլեկտիվը չհարգող մարդիկ, եւ Խաչատրյանի հարցը հենց այնպես չէր։ Գեղարվեստական ղեկավար թատրոնին պետք է, թե իհարկե պետք է, բայց այն թատրոնները, որոնք ունեն լիդեր ղեկավար տնօրինության գծով, այդտեղ ավելորդ է դառնում, որովհետև գեղարվեստական ղեկավարը ի վերջո նաև ադմինիստրատիվ աշխատանք պետք է տանի, իսկ գլխավոր ռեժիսորը պարտադիր է թատրոնում, լիդերի թատրոնը պետք է, իսկ մեր Գյումրու թատրոնին պարտադիր գլխավոր ռեժիսորը պետք, պարտադիր։ Ինչու եմ ասում, ռոմանտիկական շնչի թատրոն ենք մենք, եւ նորից ես ուզում եմ նախորդ խնդիրներին անդրադառնալով մի միտք կա մեջս, որ չեմ կարող այդ մասին չխոսել, արտիստի մասին է խոսքը, եւ շատ տխրեցի, որ Մկրտիչը այդ վճարման հարցը առաջ քաշեց, որովհետեւ արտիստը իր աշխատավարձը հիշում է միայն այդ օրը, որ ստանում է, իսկ երբ նա բեմ է մտնում, նա բեմի տերն է, տիրուհին։ Ուրեմն պետությունը եւ նրանք, ովքեր պետք է համակարգեն այդ ամբողջ մեխանիզմը, թող հասկանան, որ ազգին թատրոնը եղել է, կա ու պետք լինի։ Արտիստը, պարոն Գրիգորյան, մեր քաղաքում մեծ հարգանք ունի, ես դա զգում եմ ինքս, իմ անձի նկատմամբ, տխուր եմ լինում փողոցով քայլում եմ, անպայման պետք է կանգնեցնեն, խոսեն։ Ինչ էդ վիճում եք այդ։ Ոչ, արտիստը այս քաղաքին շատ է պետ, եւ այս քաղաքը շատ է գնահատում արտիստին։ Այսօր քարը նետենք նաեւ մեր ոստանը, գիտեք ինչ կա, մենք մեզ էլ քննադատենք, մենք էլ չմնացինք մեր պատմության վրա, չմնացինք, իսկ հումորի մասին խոսելիս, սիրելի Մկրտիչ, հումոր կա, որ այսօր աստղեր են բոլորը, ցավոք սրտի, ցավոք սրտի, արտիստ չկա, բոլորը աստղեր են, որովհետև աստղն ու դերասանն ու արտիստը ընդհանրապես երբ որ այդ դուք
կհամաձայնեք ինձ հետ, եթե ես մի բառ ասեմ եւ չեմ ամաչի դա ասելու, երբ կենթանի խոսք չեն կարողանում հնչեցնել բեմից եւ տեխնիկան է նրանց օգնում եւ ժողովուրդ ասում է արտիստ է, աստղենա, դրա համար շնորհակալություն մեր օպերատորներին տանում բերում են, որպեսզի չերի մի վարկյան երկրաշարժից հետո անմիջապես 89 թվականին Գյումրիում սկսեցին փայլուն հագուստներ հագնել։ Ոչ ոք դա չնկատեց եւ չֆիքսեց, մենք հուսով փարոսում հատուկ նայում էինք։ Շպարվում էին ավելի շատ, քան երբևէ։ Հագնում էին փայլուն հագուստներ, դա ապրելուց ամբողջ ու մարտահրավեր էր մահվան։ Դա գիտեք ինչ բան էր, մենք խելագարվում էինք։ Երեխա կորցրած, ամուսին կորցրած, փայլուն էին հագնում։ Իսկ ներեք թատրոնի աշխատանքը մասնակցել են հագնում։ Բախանջեցին թատրոնի կենսագրության շարունակությունը։ Գալիս ասում էին ինչու թատրոն, ուր են թատրոնը, իսկ թատրոնը այստեղ չէին, չէ՞ կոլեկտիվը մեկ Երևանում էր, հետո Ամերիկա։ Հա, բայց 89 թվականից շնորհիվ Հակոբ Ղազանչյանի թատրոնը ստեղծեց քեղ խաղացան։ Միտքը շարունակեմ։ Եվ թատրոնը մնաց այդ դաժան պայմաններում, եւ այդ նույն սկակիր մարդիկ էին թատրոն գալիս։ Եվ այդ նույն սկակիր մարդիկ մեզ հետ հասունացան եկան։ Հետո կամաց-կամաց տեսան, որ իրենց խնդիրներին պատասխանող չկա թատրոնում։ Եթե մի գեղարվեստական ղեկավար բարձրաձայնում եմ, Ծատուրյան ասում է ինձ ուղարկել են Աքսորավայր Գյումրի, չի կարող այդ հանդիսականը գա եւ Ծատուրյանի ամենալավ բեմադրությունը դիտի, սա բամբասանք չէ, սա այն է, որ չէ, լավ, էկրանը սա բանավեճի հարց է, դուք չեմ ենք առանձին բանավեճ եք, ես մի բան ասեմ, ես երկու հաղորդում ունենք Տիկին Ֆոկասյան, անդրադառնալու ենք Ծատուրյանին, մկրտիչին ուզում եմ պատասխանել, այնինչ ես տեսում եմ Գյումրու հումորը ցածր մակարդակ է, ամենացածրից ցածրն է։ Գներեք ոչ թևերի մակարդակ։ Բոլորը, ինչ որ ես առ այսօր տեսել եմ։ Ո՞նց գներեք, ձեզ ճանաչեցին այդ նույն հումորով։ Հենց դա դրան էլ ներ առած։ Իսկ ես ինչ ասացի, լավն է։ Եթե ես դերակատարեմ, կա բեմադրություններ եւ դերեր։ Բայց չէ, մենք չենք կրվում։ Բայց մի բան ասեմ, հերոստատեսությունը դա ուժ է, Լենինն է ասել, պրոպագանդա։ Կինոն, այսինքն դա մեզ ունի ժամանակ հերոստատել։ Չէ, չէ, կինոն, կինոյի մասին։ Չէ, պրոպագանդան էի ուզում ասել, արագ դրա։ Միտքս ինչու՞ է կայանում, այսինքն դու կարող ես հերոստատեսությամբ մեկ անգամ բախտերդ բերել միամիտ հաջող խաղակ Երևան կամ թեգուս անհաջող պատժորդի դուրը կա, դա փոխարինում է այն ապսոսին լավ թատրոնի 100 հոյակապ դերին։ Պարոն Անտոնյան, հարցը մենք այդ լսարանի մասին չէ որ խոսում, այդ լսարանի մասին չէ ասում, Կաֆյան Լևոնը բանավեճերին այսպես հավաքվելու, հարցս ուղղեմ կոնկրետ ձեզ պարոն Անտոնյան, բայց խնդրում եմ, եթե ասելիք կունենաք, կիսեք ձեր մտքերը, այ ինչու այսօր այդ ամենազորեղ զենքը հումոր ասվածը ընկալվում է մի տեսակ ճղճի գրեհիկ, երբ ներկայացվում է Գյումրեցու կերպար, անպայման պիտի մի քիչ տգետ լինի, մի քիչ տհաս լինի, շեշտված բարբարո, սա ինչ է, իրոք մենք այսպիսին ենք, մեր կերպն է դա, թե դա է ընկալվում, դրա պահանջը կա։ Հարցով պատասխանեմ, ինչու համար, երբ որ Գյումրին, չնայած իմ դուրավի շատ լեննականն է գալիս, առանցի լեննական, չէ լեննականը, երբ որ Գյումրին գնում է Երևան, անպայման պետք է կարգ տանեն, դա ենք մենք։ Չէ, կարկը ինչ որտեղ սիմվոլ է քյուրի համար։ Հիմա ես բան չունեմ ասելու, ես դա դիտավորյալ եթե հարցը տվեցի։ Հիմա ասեմ ինչու է այդպես, որովհետև մեր հումորները գրվում, բեմադրվում եւ նկարահանվում են 3 վարկյանում։ Երբ որ պետք է դրա վրա աշխատել 2-ից 3 ամիս, բայց ոչ մի հերոստատ տնորեն, ոչ մի, նույն եթե մենք սպոնսոր հովանավոր ունենք, այդքան ժամանակ չունի սпасելու։ Հարգավոր են դամենը 3 վարկյանում անել հումոր, Լևոն, դու գիտես, որ ես շատ լավ այդ կուխնյային ծանոթ եմ։ Կուխնյա ուրիշ բան է։ Ստորակետից հետո երկրորդ հետ հարցը կուխնյայի մասին է։ Լևոն, ստորակետից հետո հիմա անցնեմ հարցի մեջին։ Չարլի Չապլինը, այո, տրագիկոմիկեր, չէ՞։ Այո, ահա։ 365 օրից, հա, 200 քանի օրը մտածում էր, 100 քանիսը նկարահանում ու վախենում, թե արդյոք կհասկանա։ Դա մագարտագի հարց է, նայեր։ Մակարտակի դա գախնի է ասում։ Գախնի։ Մակարտակի հաճությունը շատ հեռացավ։ Եվ ես համոզված եմ, որ հումոր անելը ամենադժվար գործից մեկն է։ Դրա համար պետք է շատ։ Ես դա երբեմն անլուրջ գործ եմ անում։ Ես ձեր թույլտվությամբ մի բան, ձեր թույլտվությամբ ես ասեմ։ Ունեմ
Մկրտիչը շատ ճիշտ ասեց, երգիծանքը, հումորը գրականության արվեստի դժվարագույն ոլորտն է, դաշտն է։ Ցավոք սրտի, ինչ տեղի ունեցավ, այ շատ ճիշտ է նայրա հարցադրում, եւ ես կարծում եմ, որ մենք մի ամբողջ տարել այդ մասին խոսենք, չի սպառվի թեման։ Ինչ տեղի ունեցավ, 80-ական թվականներին այս քաղաքում ստեղծվեց ուրախ Գյումրի թատերախումբ։ Առաջին կոմերցիոն թատրոններից մեկն էր այդ կոպերատիվ շարժման շրջանում։ Մենք բոլորս խանդավառվեցինք, ուրախացանք, իսկապես երևույթը հետաքրքիր էր։ Բայց երբ ես ղեկավարում էի թատերական ինստիտուտը Գյումրու մասնաճյուղը, մեր դերասաններից մեկը ինձ հետ կռվեց, ինչու ինձ չես հրավիրում դասախոսելու։ Ասի, սիրելիս, քո իմացածը 45 րոպեմ կսպառվի, մի ամբողջ տարի ինչ ես դասախոսելու։ Եվ այդ մարդիկ կանգնեցին գործի գլուխ։ Նրանք գնացին ռուսական հրաշալի արտահայտություն կա նա պավադու, ընդառաջ գնացին էժանագին ցածրաճաշակ պահանջարկին։ Երկրաշարժից հետո ես անկեղծորեն եմ ասում, ամեն ինչի նկատմամբ չէ, որ ունեմ խիստ ժխտողական, այսպես ակադեմիական կեցվածք, դա էլ պրոցես էր։ Այն տեսահոլովակները, որոնք նկարվեցին տանձ եւ այլն, դրանք պրոցես էին, դրանք պիտի լինեին, պիտի դրանք գային, որպեսզի զուլալվեն, մակրվեն, պիտի դպրոց ստեղծվեր։ Ցավոք սրտի, մենք դպրոցը չստեղծվեց, մենք մնացինք այդտեղ։ Եվ մի բան ասեմ, ես վերջերս նայեցի երգիծական մի, ու պարզում եմ շատ վաղուց ես տեղյակ չէի, ջոգեր կարծեմ։ Ուրեմն այս տղաները երեքն էլ շնորհալի մարդիկ են, իսկ դուր եկան իրեն, դերասանական զգացողություն կա, քդիցակ ունեն, օտարություն ունեն, բայց սրանք էլ են գնացել այդ էժանագին, գրեհիկ, չգիտեմ ինչի սեռական փոքրամասնությունների թեման, ինչ է ռուսական եթերից անթաքնվում եւ նողքանք է պատճառում, սրանք դրա վրա հումոր են կառուցում։ Մենք ունենք ժամանակին ինձանից նեղացան իմ մի խումբ ընկերներ, երբ ես նաեւ ձեր աջակցության թերթում, որտեղ դուք աշխատում էիք, տպագրեցի այդ գրեհիկ քարոզի մասին, նեղացան։ Բայց մենք ունենք Օտյան, մենք ունենք Պարոնյան, մենք ունենք հրաշալի ժողովրդականը, ոչ մեկը չի ասում, սիրելիներս, վերցրեք բնագրին, կարճած մնացեք։ Ի վերջո կասած հանճարեղ Չապլինը վերցնում էր Աստրովսկի, վերցնում էր մյուս նշանավոր հեղինակներին եւ իր մատուցմամբ էր ներկայացնում։ Մենք այլի էստեղ դպրոցի կրթության գուցե իսկապես ժամանակ չէ, որ արվեստի ինստիտուտում բացվի նման փակուտ, ես կամ բաժին։ Ես դրսից եմ, այսինքն դրսից ասում եմ, դա Գյումրեցի չեմ, բայց խոստովան եմ, այդ Գյումրեցի չեմ։ Այդ թերությունը, այդ միակ թերությունը, այդպես չէ, բայց մատորը։ Հա, բայց տեսակ ինչ լավ հումոր արեցիք, հետաքրքիր է, կարող ես փողոցում շրջապատում, այնպեսի հումորներ, քաղաք հումորով է, չէ՞, քաղաք ծանոթ ամբողջ աշխարհին հումորով է։ Այնքան լավ հումորներ, այնքան լավ բան, երկար ժամանակ ես չեմ կարողանում այդ դրատակից դուրս գալ, էլի։ Եվ հանկարծ դա բեմ է բերվում, հանկարծ կամերայի առաջ են կան, դառնում մի հատ տափակ, այո, աշնորք, այո, ոչ կարող է, մատուցման ձև չկա, կորա, մատուցման ձևի մասին ախոսքը ապրես, եւ բացի դրանից այդ քո ասած 3 րոպեն պետք է դրա մասին մտա, ես պրակտիկ մարդ եմ, տեսեք ինչ կանալ խոսում, խոսում ենք, ես վերադառնում պրակտիկային, այսինքն դրա մասին արեք խոսում, այդ հումորը, գրեիք հասկացողություն հումորը, դա հումորի մեջ կար նաև խոսքեր, որ չես կարա փոխես, այո, բայց դա կարելի է ներկայացնել, նայես թե ինչ ճաշակ։ Հարգարժան հյուրեր, պիտի ստիպված եմ, հա, այստեղ չեմ վերջակետում, պարզապես առաջարկում եմ բազմակետ դնել մեր խոսակցությանը, որովհետև ես գիտեմ, որ շատ շատ է ասելիքը, և անպայման խոստանում եմ, որ այս տաղավարում վերստին կհավաքվեն, գուցե ոչ նույն կազմով, բայց նույն մտահոգություններով ու նույն թեմայի շուրջ կծավալվի զրույցը։ Ես կասեցի, դուք չեք ապ։ Շատ դուր եկա։ Ես ուզում եմ մի բան ասել, ի լրում են ձեր ասացի արդեն մեր վերաբերմունքը։ Ես ուզում եմ խորին ու խորին շնորհակալություն հայտնել այս հրավերի համար, այս թեման առաջարկելու համար, որտեղ որքան էլ մենք մի քիչ վշտացած, մի քիչ զայրացած, մի քիչ սուբյեկտիվ, մի քիչ օբյեկտիվ, մի քիչ քինոտ, մի քիչ գինոտ խոսակցություն վարեցինք, բայց այնուամենայնիվ այս կարգի խոսակցությունները ազդակ կդառնան, խթան կհանդիսանան հասարակության մեջ, ես չեմ ասում թատրոնի դռների մոտ մարդ չի երևում, հանկարծ վաղ գնփարք աստու գալիս է, բայց ազդակ կդառնա, որովհետև մենք սկսենք մեր ներսը նայել։ Ճիշտ է, ճիշտ է։ Մենք սկսենք խորհել ու մտորել, նաև արժևորել, նաև մեր դերասանները, այո, շատ ճիշտ մտահոգություն է, շատ ճիշտ մտահոգություն է, ունենք շատ շնորհալի մարդիկ, շատ շնորհալի, շատ թատրոններ կնախանձեն այս դերասանախմբին, իսկապես, ես օրինակ ասում եմ, բայց նաև նրանք պիտի ձգտեն իսկապես ավանդույթներին հենվելով գնալ դեպի առաջ, իսկապես մտածելով մարկայի մասին, սա Գյումրու Աճեմյանի անվան և ձգտումը կա,
Շնորհակալություն միշտ եղել է։ Շնորհակալություն։ Ես դուրս եմ ասել։ Շնորհակալությունից առաջ ուզում եմ ասել, որ մի փոքր կարծեք թե վատատեսական հնչեց նաև շատ շատ կետերում, բայց եթե ցավ ունենք, պետք է դա ասենք, էլի։ Ցավը, ցավը բուժվող ցավ է։ Պարզապես պետք է կարողանանք ստեղծագործական մի մեծ կորիզը փոքր եմ ես պատկերացնում։ Ստեղծագործական ուժ ունեցող մարդկանց հնարավորություն տալ Երևանում։ Այսօր այդ վտանգը կա, որ առավել քան ստեղծագործողը մնում է երրորդ չորրորդ պլան։ Դե դրանից կսկսեցի կոչումների կոչումների եւ այլ եւ այլ, դա։ Այդ կոչումները սուտ են։ Մենք նորից հետ ենք գալիս։ Ես այս վերաշկապուրի ծանոթանան։ Այդ կոչումները ուղագի տոնածարի սուտ խաղալու է, ինչ կոչում։ Լավ, դերասան։ Ես որ կոչում չունեմ, վերաբերվում եք ես ով մի քիչ ֆինանսով։ Վատա։ Լևոն ջան, որ միսի տունը բայց։ Ես նորից եմ այդում ձեր համբերության համար, որ այսքան ժամանակ մնացիք մեզ հետ, այո, ուզում եմ հիշեցնել մի շատ չարչրված այսպես արտահայտություն, ասում են կյանքը բեմ է, մարդիկ դերասան, բայց այս արտահայտությունը ուզում եմ մի փոքր ձևափոխել. Թատրոնը կյանքն է, իսկ դերասանները մեր յուրաքանչյուրիս ու ամենքիս մանրակերտը, այնպես որ նրանցից յուրաքանչյուրին մոտենանք հենց այդ տեսանկյունից. Եթե տխուր ենք, գնանք թատրոն, եթե ուրախ ենք, մեր ուրախությունը կիսենք թատրոնում, եւ կարծում եմ ամենից շատ ավելի լավ է լինելու եթերում փակագիծներ, իսկ դուք գիտեք, փակագծում բացվում են փակագծեր։ Առայժմ Yeah.